մեր 31 բնակավայրերը, որոնք որ մեկնաբանվում ինքը կենսական նշանակություն չի, այսինքն չեն ապրում, ուղղակի կենսական նշանակության հողեր են 31-ը, բայց ապրող չկա։ Հիմա Ադրբեջանի 4 գյուղը, գետից այն կողմը, այսինքն որոնք որ հենց բնակ բնակավայրն է, գետից այս կողմ, որ ճանապարհը մարդիկ ասում են, արդեն դառնում է կենսական նշանակությանը, որ համարժեքամ է 31 գյուղի հետ։ Այսինքն ի՞նչն է խանգարում, որ եթե ասում են բուն բնակավայրն ենք ուզում, եթե առավելի սա սահմանազատում չի, դա պետք է փոխադարձ լինի։ Եթե մենք բնակավայրն է պատճառը, 4 բնակավայր խնդիր չի, իրանց գետով վերցնեն, բայց ոչ ավելի։ Շատ լավ, Ալմատի հռչակագրի հետ կապված որ հարցը բարձացնում ենք, մենք ի՞նչ ենք ասում, ասում ենք Ալմատի հռչակագիրը հետ ի՞նչ է, ինչով է կարևոր։ Մենք ասում ենք, այս պայմանավորվածությունը նշանակում է, որ մենք ոչ թե զրոյից պետք է սահման գծենք, այլ պետք է գոյություն ունեցող սահմանները հողի վրա գնանք, մեր լեզվով ասած կոլուշկի կտնգենք, ասենք, ստեղ է սահմանը։ Որովհետև եթե մենք հանկարծ մտանք նոր սահման գծելու տրամաբանության մեջ, մենք մեր բոլոր սահմանները կկորցնենք։ Այս է ամբողջ խնդիրը։ Ստեղ մենք խնդիր ունենք մեր սահմանները ֆիքսելու։ Որովհետև այո, այնտեղ որտեղ որ մենք պրոբլեմ ենք ունենում, դա լուծելի պրոբլեմ է, տեղ-տեղ դժվար լուծելի պրոբլեմ է, բայց դա լուծելի պրոբլեմ է։ Ես ձեզ կարամ խոստանամ, ոչ թե կարամ խոստանամ, ես ձեզ խոստանում եմ, որ այդ ձեր բարձրացած հարցերի կամ հնարավոր սցենարների, որ դուք ոչ թե որ լուծում եք առաջարկում կամ այլ լուծում եք առաջարկում, ամեն հնարավոր բանը կարվի, որ այդ լուծումը իրագործելի լինի։ Մեր մտավախությունը ուրիշ տեղ է, ես էլի եմ ասում, ես չեմ ուզում հիմա ձեզ հետ ամենալավ սցենարները քննարկեմ, տենց ռուսերեն բան կա, չէ, ասում է, «Նադեյսյա նա լուծրե, գատովսյա քխուծրե»։ Ես չեմ ուզում, որ մենք հիմա ստեղ ասենք, հա, սենց կանենք, սենց կանենք, ինչի, որովհետև մենակ մեզնից չի կախված։ Բայց ձեր բոլոր բարձրացած հարցերը ես ձեզ խոստանում եմ, որ համակարգված ձևով կքննարկվի, և ձեզ էլ կգանք, կասենք էլի, որ ժողովուրդ էս լինում է, որովհետև, և սա չի լինում, որովհետև։ Նկատի ունեմ, մեր այսօրվա հանդիպման առանցքային նպատակներից մեկը որն է, որ դուք լիարժեք ներգրավված լինեք պրոցեսի մեջ, լիարժեք տեղյակ լինեք պրոցեսից, եթե կա լավ լուր, մեզնից իմանաք, եթե կա վատ լուր, մեզնից իմանաք, որ ամեն անցող դարձող չգա ասի, «Բա գիտեք, սենց մի հատ բան ա եղել»։ Դուք ասեք, «Վայ, ո՞նց ա սենց բան եղել»։ Մենք սա այսօրվա խոսակցությունը ինձ համար էլ չէ, բարդ խոսակցություն ա, շատ բարդ խոսակցություն ա, բայց ինձ համար կարևոր ա, էական չի դուք ինչ կասեք, ես ես ինչ կասեմ, ինձ համար կարևոր ա, որ ես խոսակցությունը լինի, որ մենք իրար հետ խոսում ենք, դուք գիտեք ինչ ա կատարվում, ես էլ գիտեմ դուք ինչ եք ուզում, դուք գիտեք ինչ ա կատարվում, կառավարությունն էլ գիտի դուք ինչ եք ուզում, դուք ինչ եք մտածում, դուք ինչ եք պահանջում, որտեղ են ձեր կարմիր գծերը, ինչից ա որ դուք ջղայնանում եք, ինչից ա որ այդքան էլ չեք ջղայնանում, ինչի հետ ա որ կհամակերպվեք, ինչի հետ ա որ չեք համակերպվի, որ ձեր թիկունքում ոչ մի բան տեղի չունենա։ Ես ուզում եմ, որ ես գնա, որովհետև այսօրվա խոսակցության ամենակարևոր հատվածը էսա։ Այն մնացածին ես ինչի եմ շատ ընդհանրական պատասխաններ տալիս, որովհետև մնացած արդեն աշխատանքի հարց է։ Մի բան կարա լինող լինի, կգանք կասենք, ժողովուրդ, ես մի բանը լինող է, մի բան կարա լինող չլինի, ինչ պատճառով, կգանք կասենք լինող չի, դուք եք ասենք խի լինող չի, մենք եք ասենք պատճառ 1, պատճառ 2, պատճառ 3, հիմա այս պատճառներն իմանալով դուք ձեր կարծիքը ասեք։ Այսինքն սա նրա մասին է, ժողովուրդ ջան, որ ձեր թիկունքում և ձեր դեմ որևէ բան չի կարա արվի, եթե նույնիսկ արվի մի բան, որը դուք ընկալեք ձեր դեմ, դա արտահայտում է ձեր լավագույն շահը տվյալ իրավիճակում։ Ես խոստանում եմ ձեզ, որ բոլոր ձեր բարձրացրած հարցերը և նկատառումները հաշվի կառնվեն։